Եւ այս բաները լսելով, ժողովականները սրտներում զայրանում էին եւ նրա վրա ատամներն էին կրճտացնում։ Եւ նա լի էր Սուրբ Հոգով, նայեց երկինք ու տեսաւ Աստծո փառքը եւ Յիսուսին, որ կանգնած էր Աստծո աջ կողմը, եւ ասաց. «Ահա տեսնում եմ երկինքը բացված եւ մարդու որդուն, որ կանգնած է Աստծո աջ կողմը»։ Նրանք բարձրաձայն աղաղակելով փակեցին իրենց ականջները եւ բոլորը միասին նետվեցին նրա վրա, եւ քաղաքից դուրս հանելով նրան քարկոծեցին։ Եւ վկաներն իրենց զգեստները դրեցին Սաւուղ անունով մի երիտասարդի ոտքերի առջեւ։ Եւ քարկոծում էին Ստեփանոսին, որը աղօթում էր եւ ասում. «Տէր Յիսուս, ընդունիր իմ հոգին»։ Նա ծնկի եկաւ, բարձր ձայնով աղաղակեց. «Տէր, սա մեղք մի համարիր դրանց»։ Եւ երբ այս ասաց, մեռաւ։ Սօղոսն էլ համաձայն էր նրա սպանությանը։